Ոչ միայն գիտելիք, սեր էին առաջացնում մեր մեջ հանդեպ բնության, հանդեպ մեր երկրի, անընդհատ էքսկուրսիաներ, Լոռվա ձոր, Պարզ լիճ, տարբեր տեղեր, եւ այդ սերը ամենակարևորն է։ Իսկապես սերը ամեն ինչի մեջ ամենակարևորն է։ Ցանկացած բնագավառում, ոչ միայն նկարչության, եթե ունես տաղանդ, դու այդ ուղղությամբ արժե գնաս, թե ծնողներին լսես ու շարունակես քո ծնողների ուղղությունը կամ խորհրդով շարժվես։ Միանշանակ ոչ միայն ծնողներին պիտի լսես կամ ծնողները քեզ լսեն։ Այն ինչ որ Աստված տվել է քեզ, այն ինչ որ նորից սերն է, շատ ես սիրում, այդպես, եթե ոչ, ճանապարհի կեսին ես մնալու, որովհետև եթե սերը պակաս է, ինչ կրթություն կուզես ստացի, ակադեմիաներ ավարտի, եթե այդ սերը քո մեջ չկա, միևնույն է, նա քեզ ճանապարհի կեսին է թողնել։ Դրա համար ծնողները պիտի ուշադիր լինեն իրենց երեխաների նկատմամբ, այն առումով, որ ինչ է Աստված տվել այդ երեխային, ինչ կա նրա հոգեաշխարհում, նրա ներքնաշխարհում, եւ այդ ուղղությամբ պիտի շարունակի, եւ հետագայում տվյալ երեխան, որ կմեծանա, շնորհակալ կլինի եւ Տեր Աստծուց, եւ իրեն ծնողներից, որ չեն խաթարել իրեն։